իհարկե մենք դեռ առաջադրումների ժամանակահատվածը չի սկսել, նա շարունակում է մնալ մեր տեխնացուն, եթե կգտնվեն падգամավորներով կերկը միանան մեզ եւ մենք կհավաքենք պահանջող թվը ստորագրությունները, մենք նրանք առաջադրենք։ Հակառակ դեպքում պետք է ֆիքսենք մի փաստ, որ լինելու է կրկին մենաշնորհային մոտեցում։ Մի տեխնացու առանց մրցակցության, առանց որևէ բանակցությունների, չգիտեմ, որևէ երկխոսություն չի լինելու։ Այն հին բանկազմը կոստյումն էլ բերեն այնտեղ դնել, ընտրվելու է գնա, որովհետև նույնիսկ այլ ընտրանքի տեսլական չի լինելու, թե ինչպիսին կարող է լինել, որ չեղավ, այ եղավ էս մեկը։ Ծառուկյան դաշինքին մենք նամակով դիմեցինք, փաստացի մերժում ստացանք, որովհետև պարոն Ծառուկյանը նշեց, որ ինքը նամակը չի ստացել, չնայած իրենց քարտուղարը Վահե Ենֆիաջյանը նամակը ստացել էր, եւ թե ինչպես այնտեղից այնտեղ չի հասել, անհասկանալի է ինձ համար, ճիշտ ասած, բայց փաստացի մերժում էր եւ դեռ ժամանակ ունեն իրենք մտածելու, եթե հանկարծ որոշեն, որ իրենցից մի քանի հոգի միանում են մեզ, որպեսզի ստորագրեն եւ մենք 25% ապահովենք առաջադրելու համար, մենք միայն ուրախ կլինենք։ Իսկ իրենց գործելավոճը միայն հասարակությունը կարող է դատել։ Մենք գիտենք, որ նա լավագույնս կկարողանա կատարել այդ պարտականությունները, նոր սահմանադրությամբ, նոր լիազորություններ, նոր պարտականություններ ունի երկրին նախագահը, այն չէ, ինչ հիմա է, եւ մենք հաշվի առնելով նրա անցած ճանապարհը, նրա փորձը, նրա հանուն հասարակության պայքարելու նաև կարողություններն ու հմտությունները, կարծում ենք, որ նա լավագույնս կկատարի այդ դերը։